Karakol. Boş bir kalktım Tuğçe'de. Boğulur kalktım nere? Tesa Hatika, maaşta Tumanyan'ı bıra. Ne kar yok Tesa Hatika. Devkın Tuğçe ve Harstalı. Trakjok neri neri kaysam. Emil, inçes du travmadır var. Նպատակային այդ հատվածում կոնկրետ խախտում կատարում։ Այդ մանալով հատվածում իմանալով հանդես այդ հատվածը այդ հատվածը աշխատող հատվածը։ Ինչ է նշանակում։ Ես հիմա մարտաշատ հատվածը։ Տերյան հատվածը։ Տերյան հատվածում տեղած ես մեր երկրի հիմնավորը։ Ուրեմն մարտաշատ հատվածները այդ հատվածի մասին ախոսքս եւս մեկ անգամ տեղերը հիշեցնեմ ձեզ։ Տերյան փողոց Խնկոապոր գրադարանի դիմացի մայթը թույլատրվում է տաքսիների կանգար կայանումը գնացեք այդտեղ համաձայնեմ ձեզ Ֆրանսիայի հրապարակում հատկացվել է հատուկ տեղ որովհետեւ տաքսիները կանգար կայանում կատարեն եւ նմանատիպ շատ տեղեր որոնք ոչ մեկ ինձ թվում է չի ասի թե մարդաշատ չեն ուրեմն ասեք այդ տաքսիների կանգնելու տեղը քանի հատ է Հատի մասին չի խոսքը։ Հատի մասին նշեք։ Ես եթե հատով կենտրոնում 30 տեղ։ Լավ, ուրեմն եթե հատով ես բան իմանամ, կասեմ քանի հատ է։ Հատով չգիտեմ քանի հատ է, բայց ես մեկ անգամ ասում եմ, որտեղ ուրեմն որտեղ կարելի է։ Որտեղ կարելի է եւ թույլատրվում է։ Կարող եք կանգնել հանդիս քղճով, իսկ որտեղ չի թույլատրվում, ուրեմն ես ընդամենը եւս մեկ անգամ Կոչեմանում չկանգնել այդ տվյալ տեղերում, քանի որ դա ճանապարհային երթևեկության կանոնների խախտումն է, մենք կատարվել չեն գտնվել։ Որտեղ որ ուրեմն ագենի երթուղին դերակա։ Ես դեզ մի բան եմ ուզում հայտնել, որ այդ Տերյան փողոցում հատկացած տաքսու կայանատեղը, դա տաքսու կայանատեղ, դա տաքսու հանգստավ վայրը։ Այդտեղ մենք կարող ենք գնալ փորձական կանգնել ժամերով, այնակ որ տաքսին են կանգնած Ու 3-4-5 ժամը մեկ մի հատ տաքսի չի շարժվում։ Դա չի համարվում տաքսու կայանատեղ։ Բարո մաթևոսյան, ես խնդրեմ մոտավորապես երեքը բախվում եմ քանի 100 բարով, ճիշտ է։ Ընդունեմ։ Հիմա ես մեր երկխնդիրը սա է, որ ես վարորդներին ազատենք եւ ոստիկանությանը եւ այլ դերասերությունները։ Պետք է միասին աշխատենք, մենք հենց դա ենք առաջարկում տրանսպորտի համար։ Ուրեմն երկխնդիրներից որ խոսենք, ուրեմն ես էլ ասեմ Ընդհանրապես ճանապարհային երթևեկության ճանապարհային ոստիկանության գերխնդիրը ուրեմն ապահովել անվտանգ եւ անխափան երթևեկություն ու պարտադրել որպեսզի բոլորը ենթարկվեն ճանապարհային երթևեկության կանոններին ճանապարհային ոստիկանության գերխնդիրը դա է ապահովել եւս մեկ անգամ եմ ասում անվտանգ եւ անխափան երթևեկություն ընդհանրապես ոչ միայն Երևան Իսկ ձեր կարծիքով կարիք չկա վերանայել այդ վայրերը, որ տրամադրված են։ Այն տերերում, այն պաշտոնյաները, ովքեր իրավասու են վերանայել, թող վերանայեն։ Որը համապատասխան նշանը կտեղադրվի այդ տվյալ օրվանից, այդ տվյալ պահից ու վայրկյանից, մենք այդ տվյալ հատվածի համար ոչ մի վարորդի հակառակը չեն ասել։ Ես դες խնդրում եմ, նշանը չի դրվի, որ քաղաքները չի դրվի։ Նշան դնողը ուրեմն ես չեմ։ Իրեն կարողանալ որ մեր դեպք ակտը գրվի պետությանը։ Ուրեմն լիվի դրանք չեն։ Ոչ, մեր շեխուն ենք մի հատ հարցարակ։ Ոչ երթնեւի